որին հայցել են Հայաստան, իդեպ ես հիմա շտապում եմ մեր հավաքերթի, շատ երկար չեմ կարող։ Ինչ արձագանք եղավ մարդու իրավունքների վիճակի մասին, երբ որ խոսեցիք, ինչ ասաց։ Նման հանդիպումների էթիկան պարտադրում է, որ մենք դրա մասին չխոսենք։ Ես կարող եմ ասել, ես ինչ հարցեր եմ բարձրացրել, բայց բոլոր մնացածի համար ես չեմ ցանկանում խոսել, ոչ էլ ներկայացնել իրենց դիրքորոշումը, դա իրենց գործն է, եթե իրենք հարկավոր են։ Հիմնական կետեր ինչի շուրջ էր առանցքային հարցերը, որոնք են։ Չէ, ես նորից եմ ասում, ես կարող եմ ասել, ես ինչ հարցեր եմ բարձրացրել, ոչ թե լավ դուք ասել, թե խոսակցությունը։ Ես բարձրացեցի մարդին մեկի հարցը, ես բարձրացեցի, որ օգտագործելով էներգիան արդյունքը, որ այսօր հենց մարդի մեկ է, որ մենք նշում ենք մարդի մեկը, և որ Եվրոպական միության 3 հայտարարությունից հետո, որը պահանջում էին մարդի մեկյան իրադարձությունների, մարդի մեկյան հանցագործության բացահայտում, մինչ հիմա ոչ մի չի արվել։ Հետո խոսեցինք, ես նորից բարձրացրեցի հարցեր կապված ժողովրդավարության անդրադառնալու հետ, ընտրական գործընթացների հետ, ընդհանրապես թե ինչ է կատարվում Հայաստանում ընտրական գործընթացների հետ կապված, բոլոր այն բաները, ինչ որ միշտ ներկայացրել են մեր հարցերը, և ոչ մի տարբերություն չի եղել թե նրա մեջ, թե ես ինչ եմ ասել այնտեղ, և ինչ ասում եմ հրապարակայում։ Նոր բան ասաց պարոն Զուրաբյան։ Ես որպես ԵՄ-ն եկեցեմ ձեզ հարգել հանդիպման կոնֆիդենցիալությունը, և նման դեպքերում նաև պարտավորությունները, որ այդ հանդիպման մասնակիցների վրա ընկնում են, դրա մասին չխոսել։ Լավ, այսպես ասեմ, այսօր ելույթներ չեն լինելու։ Եկեք արդեն ազատության հարաբերակ պետք է նշանակ։ Հա, պարոն Զրաբյան, մի հարց էլ, ընդհանուր առմամբ կարևորություն այս այցի ինչ որ ձևով դուք մատնանշված տեսանք։ Ես կարծում եմ, որ իհարկե շատ կարևոր է, որ Եվրոպական միության հետ, հատկապես այս Եվրոասոցիացիան պայմանագրի նշանակման ժամանակաշրջանում ճիշտ ակցենտներ դրվեն, և նաև եվրոպացիք շատ լավ հասկանան մեր ներքին գործընթացները, մեր հասարակության պահանջները։ Այդ ակցենտը դուք զգացիք կամ դնելու ցանկությունը։ Ես կարծում եմ, որ ճիշտ սխալ կլինի, եթե ես մեկնաբանեմ իրենց դիրքորոշումները։ Խնդրում եմ, որևէ հարցի պատասխան, կտրեք իրենցից։